Տոկիո Օլիմպիական խաղերի հերթական մրցումային օրվա մեկնարկը հաղթական եղավ հայկական սպորտի համար։ Հունարոմյական ոչի ինվիշներ Կարապետ Չայլանն ու Արթուր Ալեքսանյանը պարզապես փայլուն մեկնարկեցին։ Մեր երկու ինվիշներն էլ կիսաեզրափակիչում են եւ այսօր երեկոյան մրցահերթում կպայքարեն կիսաեզրափակիչում հաղթանակի եւ եզրափակիչի ուղեգիր նվաճելու համար։ Տոկիոյի Օլիմպիական խաղերի հերթական մրցումային օրը հայ մարզիկներից առաջինը պայքարի դուրս եկավ 75 կիլոգրամ քաշային Կարապետ Չայլանը։ 1/8 եզրափակիչում նրա մրցակիցը Ասիայի գործող չեմպիոն ուզբեկ Յալգուշբայ Բերդումուրատովն էր։ Ուզբեկ ըմբիշը փակ էր գործում եւ հնարքի հնարավորություն չէր տալիս, բայց Կարապետը շատ արագ գտավ ելքն ու մրցակցին դուրս հանելով մրցագորգից առաջին միավորը վաստակեց։ Առհասարակ Ասիայի չեմպիոնի հետ պայքարում Չայլանը իր միավորներից 4-ը վաստակեց հենց այս հնարքով։ Հայ մարզիկը 1 միավոր էլ ստացավ մրցակցին պասիվացնելու համար ու արդյունքում գերվստա հաղթանակ տոնեց 5-0 հաշվով։ Քաղորդ եզրափակիչում Չայլանին բաժին հասավ անչափ ուժեղ մրցակից Եվրոպական խաղերի չեմպիոն, 2018 թվականի աշխարհի չեմպիոն փորձառու Ալեքսանդր Չեխերկինը, բայց մրցակցի հեղինակության դեմ Չայլանը չընկրկեց եւ անչափ գրագետ մարտավարությամբ հաղթեց 2-1 հաշվով ու դուրս եկավ կիսաեզրափակիչ, որտեղ կմրցի Ղրղստանի ներկայացուցիչի հետ։ Տպավորիչ էին նաև Արթուր Ալեքսանյանի մրցելույթները։ Ռիոյի Օլիմպիական խաղերի չեմպիոնը վստահ քայլերով գնում է դեպի իր հերթական չեմպիոնությանը։ Սպիտակ արջը մեկնարկեց 1/8 եզրափակիչից եւ առանց մեծ ճիքերի 4-1 հաշվով վստահ առավելության հասավ Ղրղստանի ներկայացուցիչ 25-ամյա Ուզուր Ջուզապեկովի նկատմամբ։ Խաղորդ եզրափակիչում Ֆինլանդիայի ներկայացուցիչ Արվի Մարտինը ակտիվ սկսեց մեկնարկը եւ ոչ միայն 1 միավոր վաստակեց, այլեւ հնարավորություն ստացավ աշխատել պարտերից։ Սակայն Ալեքսանյանը նախ լավ պաշտպանվեց, ապա գերազանց օգտագործեց պարտերում ստացած իր հնարավորությունը։ Արդյունքում 5-1 եւ Սպիտակ արջը նույնպես կիսաեզրափակիչում է։ Նա կմրցի Իրանցի ինդիշ Մուհամմադի Սալավիի հետ։ Արամ Մանուկյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն, Տոկիո։